Դատախազությունը կդիմի դատարան Լևոն Սարգսյանի եւ նրա երեխաների ապօրինի գույքի բռնագանձման հարցով։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանի որդին եւ նրա դուստրը դիմել են վարչական դատարան պահանջերով անվավեր ճանաչել իրենց գույքը ուսումնասիրելու դատախազության որոշումը։ Մեկ այլ դիմումով էլ Անի եւ Նարեկ Սարգսյանները պահանջում են անվավեր ճանաչել նոր ժամկետ սահմանելու մասին որոշումը, տեղեկացնում է հանրային հեռուստաընկերությունը։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության պետ Սիրո Ամիրխանյան։ 4 դիմում է ներկայացվել վարչական դատարան, որոնցից 3-ով դատարանը որոշում է կայացրել գործը ըստ ենթակայության ուղարկելու մասին։ Նշված դիմումներն ուղարկվել են Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարաններ, ներկայումս դիմումները քննության փուլում են եւ վերջնական դատական ակտեր կայացված չեն։ Սարգսյանների ներկայացած դիմումները թեև նույն բովանդակությունն ունեն, սակայն մակագրվել են տարբեր դատավորների եւ նրանցից մեկը առհասարակ վարույթ չի ընդունել։ Սիրո Ամիրխանյան. Դատավորը որոշում է կայացրել հայցադիմումից վարույթը ընդունելը մերժելու մասին, պատասխանելով, որ նախ նշված գործը ենթակա չէ քննության վարչական դատավարության օրենսգրքով ենթակակարգով, բացի դրանից դատարանը պատճառաբանել է, որ նշված որոշման բողոքարկման ընթացակարգ նախատեսված չէ նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման օրենքով, միևնույն ժամանակ ավելացրել է, որ նշված որոշումները բովանդակային առումով անձի համար որևէ անբարենպաստ հետևանք չեն առաջացնում։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հարցով դատախազության ուսումնասիրությանը ծանոթանալուց հետո Անի և Նարեկ Սարգսյանների ներկայացած դիմումները կարող են քննության առարկա դառնալ, երբ դատախազությունը գույքի բռնագանձման հարցով հայցադիմում ներկայացնի դատարան։ Ձեր դատաստանին ես ներկայ եմ լինելու Սիլվա Կապուտիկյանը իր այս բանաստեղծությամբ Ռոբերտ Քոչարյանին է վերադարձրել իր շքանշանը։ Սա պարզապես լսելը պետք։ Ռուբեն Կարոյանը Facebook-յան իր էջում գրում է. Այս տողերը Սիլվա Կապուտիկյանը գրեց 2004 թվականին ապրիլին, երբ իրավապահները աննախադեպ դաժանությամբ ցրեցին ընդդիմադիրների խաղաղ ցույցը նախագահ Քոչարյանի նստավայրի դիմացից։ Սիլվա Կապուտիկյանն այս բանաստեղծությամբ վերադարձրեց նախագահին Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանը, որով պարգևատրվել էր 1998 թվականին նույն նախագահից, ասելով, թե դա իմ հոգու ճարահատ ճիճն եմ համարում ընդդեմ տիրող անարդարությունների։ Քոչարյանի պատասխանը չուշացավ. Պարզապես ափսոսանք եմ հայտնում, եթե ինքը չլիներ առավել ոչ պատասխան կտայ, ապստամբություն, ես չեմ ապրում արդեն, և չեմ էլ մեռնում, և իմ չմեռնելը տևելու է շատ երկար, ուր էլ լինեմ տանը դրսում Հերաստանում, ես ձեր դատաստանին պիտի լինեմ ներկա, դուք փոքր և մեծ տերեր, այրեր դուք ապիկար, առաջնորդներ չնչին և կեսկատար, ստոր և ձեր տեսակին ստորոտ ներհարմար, դուք եղծությամբ սոտով հասակ կատար մտքի ընտրյալներին դուք դարձրիք ծառա ու դարձրիք պատանդ։ Հլու հնազանդված մի պարկ փուտալյուրով մարդկանց խիղճը առաք, դուք փչացած վաղուց փչացրեցիք նրանց ու լլկեցիք հոգին և փշրեցիք կրկին 88-ի հրաշք ժողովրդին, ստիպեցիք լքել հայրենիքը, որին արյուն էին տվել կյանք և զավակ, իսկ նա որստրուկին ճզմեց իր մեջ, ելավ հանուն պատվի, պարտքի եկավ, հրապարակ զորքով, փշալարով շուրջ կալեցիք նրան և ջանացիք ջարդել ոտքերի տակ, օ խաղատուն դարձած հայրենական մեր տուն ցեղերի մեջ ընկած Մագաղաթյան Մատյան, կախաղանի սյունից կախված անկախություն մեր լույս երազների խավարակուր պատյան, ես ինչ խոսքերով նզով կկարդամ և սաստ, ձեզ, որ խուժդուշ կարքեն ես երկնեցիք, որ դուք դարձակ հեծյալ, ժողովուրդը գրաստ, օտարի դուռն ընկած մի մուրացիկ, ու ես հայ բանաստեղծ, ինչ սև բախտի արժանացա, որ նզովքի խոսք եմ ասում հային, հզոր ճախրից հետո տեսա այս անկումը եւ ապրեցի օրերն այս դիվային, ոչ չեմ ապրում արդեն, ես չեմ էլ մեռնում, իսկ թե անեցք վերին մնակ ինձնից երկար, մեկ էլ ուր էլ հանք չեմ, որ մի գերեզմանում, ես ձեր դատաստանին լինելու եմ ներկա, Սիլվա Կապուտիկյան։ Սիլվա Կապուտիկյանն իր շքանշանը վերադարձնելիս իր նամակ հայտարարությունում գրել էր. Ես 1999 թվականին ծննդյանս 80-ամյակի արթիվ հենց այդ ձեռքից ստացել եմ Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշան։ Հետագայում Ռոբերտ Քոչարյանի յուրաքանչյուր ազգավնաս քայլի ժամանակ ցանկացել եմ ետ վերադարձնել այն ապրիլի 12-ի ողբերգական գիշերից հետո միանշանակ, այլևս երկմտելու տեղ չի մնացել, ուստի ես խորին ցավով և Սուրբ Մեսրոպ Մաշտոցի հանդեպ անմեղ մեղավորի անորսալի զգացողությամբ ետ եմ վերադարձնում ստացածս այդ շքանշանը, իմ այս քայլը համարելով հայ մտավորականի ասման և բողոքի արտահայտություն ստեղծված արգահատելի կացության դեմ։ Վերջում ցանկանում եմ ասել հետևյալը. Հայաստանում, Արցախում, Սփյուռքում ապրող յուրաքանչյուր հայ գիտակցում է, որ օրորի ատամները սրող թշնամուն հիմնավորապես դիմակայելու համար ներկա պահին առավել կարևոր է երկրի իրավիճակի կայունությունը։ Պետության ամրությունը, սակայն, զենքով ու բռնություններով ձեռք բերված կայունությունը երևութական է, հղի վատ հետևանքներով չի կարող իրական կայունություն լինել մի երկրում, որտեղ կանոման անջրպետ պետության ղեկավարի և ժողովրդի միջև, կուշտուկուր դղյակների և կիսաքաղց յուղակների միջև
որտեղ որտիրում է փոխադարձ ատելության մտնոլորտ Ռոբերտ Քոչարյանի վարած հաշվենակատ հուսալի հենարան ստեղծելու համար ամեն մի փոքր եւ մեծ պաշտոնավայրում համերկրացի գլխավոր ունենալու անհերատես քաղաքականության հետևանքով երկատվել մասմասը եղել հայաստանցիների եւ արցախցիների միասնական ոգին, որի առաջ ընկրկեց բազմապատիկ զինված թշնամին եւ որի շնորհիվ նվազած անարիք Շուշին։ Պարոն Քոչարյանը, եթե իսկապես մտահոգ է մեր հայրենիքի ճակատագրով, եթե ցանկանում է, որ վերականգնվի մեր ժողովրդի երկու հատվածների 88 թվականին հրաշքներ գործող միասնականության ոգին, պետք է հեռանա քաղաքական ասպարեզից, այլ ելք չկա պարզապես։ Սիլվա Կապուտիկյան, ապրիլի 14, 2004 թվական, քաղաք Երևան։ Որբերը դադարացրեք ամեն ինչ, բերեք խաղաղվենք, բերեք անգամ լայվ չանենք, բերեք մեկս մեկիս չբողոքենք, բերեք լայվ անենք, ասենք, որ մենք հայ ենք, որ մենք դուխով ենք, որ մենք մարդկային ենք, որ մենք Քոչո, Սերժ, չգիտեմ, Սաշիկ, Ռուբոտ, Ուժո, Մուժո, Շշի Մելո չենք, որ մենք Մանվել չենք, Տուշունկա ու Տող ու Մանվել պաշտպանող չենք, մենք մաքուր հայի տեսակն ենք ու պաշտպանում ենք հայի ենք առավարական դաշտ ղեկավարող հատվածը, որը որ կանգնած է հայ սերնդի, հայ ժողովրդի, հայ զոհված զինվորի ընտանիքների կողքին, մասնատվել ենք, ընդամենը մի բուռ ենք, ցանկացած պետությունից 10 անգամ պակաս ենք ու 10 անգամ ավել ենք մեր բաժանված ջոկատներով, դա սարսափելի է, դաշնակ, սասնա ծռեր, պրաստոյ ծռեր, չգիտեմ, ընդեղ ապագա կա, ընդեղ չկա, կուսակցություններ, որոնք գումարում ես իրար ուրիշ պետության բնակիչից 10 անգամ պակաս ենք, բայց 20 անգամ ավել կուսակցություններ ունենք մյուս երկրների համեմատ, ավելի լավա միացուլվենք, ավելի լավա սերով լինենք, ավելի լավա թքենք ես ամեն ինչի վրա, յան տանք ես ամեն ինչից, սպայկա լինենք, ոնց սփյուռքը սպայկա եղավ, մեզ հանեց անելանելի վիճակից, շտկեց, տներ կառուցեց, մեքենաներ առավ, զինվորներ վիրահատեց, աշխարհի ֆուրերի ապրանքը տեղափոխեց, երկրը երկիր ընդեղ էլ չգիտեմ ինչ պայմաններում, հավաքարարություն անելով, դայակություն անելով, պովրո մատուցող աշխատելով, սանիտարկա աշխատելով, կլպեցին դրսի երկիր, ուղարկեցին Հայաստան, այդքան դրսից օգնություն է գալիս, սա ուղարկում են հայերը, ստեղ ինչ է ավելանում, ոչ մի բան, ձեր ռոբերտասերժական կլանի պաշտպանած եռահարկ վիլաներից բացի, ոչ մի բան ես երկրում չի շենացել, չի ավելացել, մենակ մենք ենք մեկս մեկի հանդեպ շնացել, հերիքա, դադարացրեք, դադարացրեք հանուն 18 տարեկան սերնդի, այն սերնդի, որի տանսյունը իրանք էին ու մարեցին, բլեցին, քանդվեցին, ավիրվեցին, որ դուք այսօր մնաք կանգուն նրան շիրիմը հարգեք, ոչ թե շիրիմը խառը շնանակ, եռաբլուրում վառեք զինվորի գերեզմաներ, գողանակ ծաղիկներ, ջարդեք քարեր, զինվորին պատկանող ասու տված սքորը, սուրբ զադիգը, ձուն սարքեք ոսկե ձվիգինը, վերջապես դառեք մարդ, ու հասկացեք, որ ես կյանքը բարդ է ու անհարթ է, պետք է ապրես շատ նորմալ, որ հասկանաս ընդհանրապես ինչ է կատարվում, մի ձգտի երբեք, որ մենակ քեզ տան, ձգտի դու էլ քո հնարավորության չափով ինչ-որ մի բան ներդնես, դու քեզ տալիս են 100 եվրո, դու էլ իրանց տուր մի կտոր լոբի, մի դուռում պանիր, մի աման լոբով ճաշ, մի կպատառմիս, ինչ որ կկարենաս, մի բան էլ դու արա քո երկրի համար, քո երեխեքի համար, վիվս բարև մեռնեմ ջանիդ, քեզ առողջություն ունի, ժողովուրդ ջան,